Գրիգորյան, դուք Armenia Today-ի ուղիղ եթերում եք։ Խնդրում եմ եւս մեկ անգամ հստակեցնել այսօրվա հանրահավաքի նպատակը եւ միայն այսօր է տեղի ունենալու, որովհետեւ նախապես հայտարարված է 9-ին եւ 10-ին, բայց օրակարգից կարծես թե շեղում եղավ։ Իրականում դուք գիտեք, որ այս օրերին դեռևս նախորդ տարի տեղի ունենում դեռ պատերազմը եւ մի տարի անցել, բայց մենք Հայաստանում եւ Արցախում ունենք բազմաթիվ խնդիրներ, որոնք դեռ լուծված չեն։ Եվ այս հավաքն էլ եւ մնացած բոլոր հավաքները, որ տեղի կունենան առաջիկայում, ըստ նպատակա հարմարության նրա մասին առանցին կբարձրացնենք, ունեն մեկ նպատակ, այն է ոչ թերքացմանը եւ ոչ Արցախում հայաթափման խորագիրն ունենալ այս շարժումը, կարելի ասել։ Այսինքն այն բոլոր խնդիրները, որոնք կան Հայաստանում, քաղաքական ընտրությունների արդյունքում չեն լուծվել, եւ մենք հիմա նպատակ ունենք, որպեսզի ոտքի կանգնեցնենք ժողովրդին եւ հենց ժողովրդի ճշմարիտ արդյունքում են տեղի ունենալ քաղաքական իշխանությունների փոփոխություն, որից հետո հնարավոր կլինի հասնել մեր խնդիրների լուծմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ Հայաստան Դաշինքի կարգախոսին ոչ թերքացմանը, նա նշեց, որ այն անհիմն օրակարգ է եւ բացի այդ ասեց, այս Դաշինքի ներկայացուցիչները, որոնք եղել են իշխանություն եւս փորձել են Թուրքիայի հետ հարաբերությունները վերականգնել, այդ ուղղությամբ փորձեր են արվել։ Ինչ կասեք այս հայտարարության վերաբերյալ։ Գիտեք, անկեղծ ասած, երբ ասում են անհիմն օրակարգ է, դուք այսօր տեսել եք Արցախում ինչ է կատարվում։ Արցախում մենք հերթական զոհ ունենք, քաղաքացական անձի զոհ ունենք, երեք վիրավոր ունենք, եւ սա դեռ ասում են, որ անհիմն օրակարգ է։ Այսօր իշխանություններում նստած մարդիկ, իշխանության ներկայացուցիչները չեն կարողանում ապահովել մեր երկրի տարածքային ամբողջականությունը, չեն կարողանում ապահովել Արցախում նաև քաղաքացիների անվտանգությունը։ Ես այս ամեն ինչի ֆոնին դեռ իշխանությունները կարող են մեզ ընդդիմությանը մեղադրել նրանում, որ մենք անհիմն օրակարգով ենք ոտքի կանգնում, իհարկե ոչ։ Տեսեք, մի տարի է հենց շուտով լրանալու ռազմական գործողությունների ավարտից հետո, բայց մեր ռազմագերիները անհետ կորած անձանց մասին մենք հստակ տեղեկություններ չունեն։ Ռազմագերիները մինչև այսօր Բաքվի բանտերում են։ Հետևաբար բոլոր խնդիրները դեռևս մեր օրակարգում են եւ մենք այդ օրակարգը սпасարկելու համար է, որ այս ամենը չկազմակերպում ենք։ Դաշինքը հայտարարում է ազգային դիմադրության ճակատի ձևավորման մասին, արդյոք կհաջողվի ձեր շուրջը համախմբել ժողովրդին, եթե հաշվի առնենք, որ նախորդ ձեր հանրահավաքները սակավամարտ են, այս անգամ ինչ սպասումներ ունեք։ Անկեղծ ասած, զարմանում եմ ձեր այդ պնդման վրա, որովհետև վերջին անգամ, երբ մենք հանրահավաք ենք արել, դուք վստահ եմ տեսել եք, թե ինչպեսի բազմամարդ հանրահավաք ենք ունեցել ընտրություններից անմիջապես առաջ, հետո քայլերթ ենք ունեցել եւ վստահ եմ, որ այնտեղ եք տեսել, որ բազմամարդ քայլերթ ենք իրականացրել։ Այսինքն, գիտեք, մեզանից յուրաքանչյուրից է կախված, թե առաջիկայում մեր գործողությունները ինչպեսին են լինելու։ Սա միայն Հայաստան Դաշինքի կազմակերպած հավաքը չի։ Եթե դուք այսպես պատտվեք, կտեսնեք, որ նաև այլ ուժեր են ներկայացված։ Ես սա քաղաքական ուղակի պլատֆորմ չի։ Դիմադրությունը համահայկական պետք է լինել։ Եթե դա լինի առանցին քաղաքական ուժի դիմադրության շարժում կամ ինչ-որ մի բան, դա հաջողության հասնել չի կարող։ Այն պետք է համընդգրկում լինի որևէ քաղաքական չբացառի, հա, այսինքն համընդհանուր պլատֆորմ պետք է դառնա, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել փոխշտոտները։ Շնորհակալ եմ։ Ձեզ եւս։